Եվրոպական ռեգուլյացիան դեպի որ իրավաբանական դերերի պատմվածում մեկ ավարտում իրահացել է եւ ուզենայի մոնալոգով ճշտում է դեպի իրենք ինչ վիրա ինչ միջամտությունների են իրականացնում արդյոք դրանցանալիության են եւ ասացիք որ շփոթումների կողմից կամ դիտեն ընդհանրապես ձեր շահագործությունը որ խոստանում է ասած եղել իհարկե որ նախնին պաշտոնի դրասները դրանք ավելի դետալային ներկայացնում են Mă vorbeam de că am un apartat și ne cam face și de apartat, da, avem am și de apartat și Շնորհակալություն հարցի համար, այո, ճիշտ է, մեկ անձ վիրահատվել է եւ մի քանի մեր տղաներից մի քանիսը հիմնականում հենց զինվորական հոսպիտալից էլ վերադարձել են հայրենիք, այսինքն ինտենսիվ խնամք են ստացել են իրենց մոտ, միայն մեկի մասին չէ խոսքը Ընդհանուր առմամբ ես ասացի, որ մենք այս բոլոր փաստերը առանձին զեկույցով ներկայացնելու ենք եւ այո ճիշտ է, այդ զգայունությունը կամ մեզ մոտ է ու նաեւ շատ դեպքերում նաեւ դա է պատճառը, որ մենք օրինակ այդ խոշտանգումների մասերը փակ զեկույցով ենք անում, որպեսզի ոչ ընտանիքներին, ոչ հարազատներին որևէ ձևով կրկնակի թիրախավորման կամ հոգեբանական տրավմայի չենթարկենք Ընդհանուր գծերով եթե փորձենք ասել ինչպիսի վատ վերաբերմունքի օրինակներ կան եւ դա հենց ամենա այսպես ակնառուն է որ անգամ զինվորական հոսպիտալում երբ անձը գտնվել է խնամքի բժշկական խնամքի ներքո նրա նկատմամբ եղել է վատ վերաբերմունք Այդ վատ վերաբերմունքը դրսևորվել է մի քանի տարբեր ձևերով։ Օրինակ առանց ցավազրկելու միջամտությունները կատարելը այն դեպքերում, երբ որ պետք է կատարել ցավազրկումով, դա պրոտոկոլը բժշկական։ Վերքերի դա բժշկական միջամտություններ խոսքը այո եւ իրավարության մասին է եւ վերքերը կարելու մասին է եւ հետո բուժման process-ի միջամտություններն են հա վերիդասկյաններն են մյուսներն են որոնք որ բժշկական պրոտոկոլներով ենթական են ցավազրկման դրանից առաջ Եվ ընդհանուր առմամբ հոգեբանական վիճակը նրանց այսպես վերբալ հոգեբանական ճնշումների ենթարկելու եւ այլն։ Այս բոլոր մասները մենք որևէ բան ինչ որ թաքցնելու խնդիր չունենք եւ դրանք կարտացոլվեն զեկույցում, այդ զեկույցը կլինի փակ զեկույց առանց անունների, որովհետեւ մենք որևէ ձևով չպիտի որևէ ձևով թիրախավորենք մեր տղաներին, նրանք հոգեբանական եւ ֆիզիկական ռեաբիլիտացիա են հիմա անցնում եւ մեր յուրաքանչյուրի սպարտքն է հնարավորինս չվնասել, եթե չենք կարողանում օգնել։ Իսկ հաղորդից առաջին մասով արդյոք ճշտում են միջամտությունները կատարել։ Հա, որովհետեւ օրինակ մոմենտից մեկ ասում են, իրեն մինչև տղայի վերադարձը փոքր առաջ Նիեդի հետո կանիշացի միջոցով միջնորդավորված Նիեդի քրիզը եկել, ըստ որի տղայի փոքր ինֆորմացիան։ Իրականում տեսեք, մենք այդ եզրակացությունները խնդրել ենք բժշկական հոսպիտալից, զինվորական հոսպիտալից, որտեղ տղաները բոլորը ուսումնասիրություն են անցել, եւ սա շատ մասնագիտական մի հետեւություն է։ Այդ եզրակացությունները որ կստանանք, նաեւ զեկույցում դրան էլ կանադառնանք, այսինքն քանի դեռ չկա մասնագետի եզրակացությունը, ես որևէ բան չէի կարող չեմ ուզենա ասել, որովհետեւ մեզ համար որպես հաստատություն շատ կարեւոր է, որ մեր խոսքը իրոք լինի արժանահավատ եւ սա է եղել այն իրոք երաշխիքը, որ մեր զեկույցները տեղ են գտել բոլոր դեսպանների մայրաքաղաքներում, տեղ են գտել անտանցան խորհրդում զեկուցող դեսպանների, երկրների դեսպանների դոսիեներում, այսինքն մեզ համար մեր արժանահավատությունը ոչ թե ասել ավելին, այլ ասել այն, ինչի մասով մենք 100% վստահ ենք, սա շատ կարևոր է Եթե հարցեր չունենք, ավարտենք, Տեսեք, ես ասացի, որ մեզ մոտ մեր տվյալը, այն տվյալն է, որոնց ընտանիքները մեզ դիմել են, 40-ից ավել անձինք պնդում են արել, որ իրենք իրենց հարազատը անհետ կորած է։ Բայց քանի դեռ այս 133 մարմինների նույնականացումը ավարտված չէ, օրեօր մեր տվյալները այսպես շարժվում են։ Մենք չենք կարող այսպես հետևություն անել այս մասով։ Դա է դժվարությունը, որ ես չեմ կարողանում թիվ ասել ձեզ։ Իսկ մի բան էլ էլի, քանի որ այս պահին Ադրբեջանի հաստատման 33 եւ 44-ից ինչ-որ տեղեկություններ դրանց պայմանների եւ այլն, ինչն է ուսումներ կարող եք ասել։ Շատ կարևոր է կարծում եմ նաև շեշտել, որ այս ընթացքում մենք 1 րոպե չենք դադարեցրել աշխատանքը մեր 33 տղաների ճակատագրի, իրենց իրավիճակի եւ հայրենադարձման մեծ հաշվով այս ուղղությամբ։ Բնականաբար թե Կարմիր խաչի միջոցով մենք գիտենք, որ այցելությունները տեղի են ունենում եւ թե նաև այլ միջնորդ դերակատարների միջոցով փորձում ենք լրացուցիչ տեղեկություններ ճշտել եւ նաև կապ ունենք կապի մեջ ենք ընտանիքների հետ, որովհետև հիշում եք սեպտեմբերի 8-ին կարծեմ 5 տղաներ որ վերադարձան, դրանից հետո ակնկալիք կար եւ այս առումով կարծում եմ շատ կարեւոր է աշխատանքը նաեւ խոսել դրա մասին, որ մարդիկ նաեւ ընտանիքները իմանան, որ որևէ ձեւով սեպտեմբերյան իրադարձությունները չեն փոխել առաջնահերթությունները եւ տղաները հավասարապես մեր հոգացության եւ մեր աշխատանքի թիրախում են, որպեսզի բոլորը վերադառնան։ Բնականաբար իրենց պայմանների վերաբերյալ տեղեկությունները բացի Կարմիր խաչից նաև փորձում են ստանալ ադրբեջանցի իմ կոլեգայից, որը որ այդպես էլ դեռ կապի դուրս չի գալիս, թեպետ որոշակիորեն։ Այո, ես ինքս եմ գրել եւ խնդրել եմ տեղեկություններ, որովհետեւ եւ հղում եմ կատարել իր մանդատին, որը նույն խոշտանգումների կանխարգելման ազգային մեխանիզմն է, եւ կոչ եմ արել, որպես մարդու իրավունքների պաշտպան, որը պետք է քաղաքական իշխանություններից անկախ լինի, պիտի կարողանանք մեր մանդատները ծառայեցնել մարդկանց։ Այս պահի դրությամբ ցավոք պիտի արձանագրեմ, որ ադրբեջանցի իմ կոլեգայից արձագանք չունեմ, բայց այս ուղղությամբ ես իրեն գրել եմ սեպտեմբերի սկզբին, գրել եմ սեպտեմբերի հենց 13-ին, խնդրել եմ կարճ խոսակցություն հնարավորության դեպքում, որևէ արձագանք չունեմ։ Իսկ Կարմիր խաչը, որի մանդատը փակել եւ ինքը տեղեկատվություն բացի չի հայտնում, թե օրինակ 33 ինչ պայմաններում է։ Մեզ ընդհանուր առմամբ է հայտնում նույն իր մանդատի այդ առանձնահատկությամբ պայմանավորված։ Իրենք առնվազն են, մենք ինֆորմացիան կարող ենք ստանալ ընտանիքներից, ում հետ հանդիպում են բարբերաբար։ Այս պահի դրությամբ ընտանիքները Կարմիր խաչի տեղեկության հիման վրա որևէ տեղեկություն չեն ստացել, որ երեխաների տղաների նկատմամբ ինչ-որ վատ վերաբերմունք կա, բայց պնդում ենք, շեշտում եմ նորից, որ դա Կարմիր խաչի տեղեկություններն են։ Շնորհակալություն բոլորին, լավ օր եմ մաղթում։